Բարի ողջույն, 4 մարտ, 16 օրվան է Լուսինը, և դեռ գտնվում է Կույս համաստեղությունում, բայց այդտեղ համարյա շատ մոլորակներ ձկան մեջ են, հատկապես Վեներան, որ ձկան մեջ է, երկակի խաղեր կարող է գնալ զույգերի միջև, և դա կբացահայտվի, որ առիթ կտա բաժանման։ Խաբեություններ, ավանտյուրաները դեռ շարունակվում են, բավականին գաղտնիների բացահայտում է դեռ գնալու մութ հարցերի անցյալից եկած, խավարում իր դերը կատարում է, մենք դա չենք զգում, մի պատկերացրեք անպայման խավարման ժամանակ կտուրը փոքրին գնենք գլխիդ, էներգիան ա բարձրացել ա վերև, ով որ անիծել ա, չարացել ա և մտքով չի մաքրվել, և այն վատ սովորություններից չի հեռացել, ես երեկ ասեցի, գրեք թղթի վրա ձեր, անկեղծ եղեք ինքներդ ձեզ հետ, գրեք թղթի վրա ձեր վատ սովորությունները, որոնցից չեք կարող զատվեք, գրեք ու վառեք ու հողերը շպրտեք դուրս։ Ու լուսնից խնդրեք այն, ինչը որ ինքներդ ուզում եք, բարի բաներ, որպեսզի վերջապես մարդկանց ուղեղները լուսավորվի աշխարհի բոլոր մարդկանց և պատերազմները վերջանա, որ ծիլ տա, ծիլ, հողին ծիլ տա Տիրոջ ստեղծած տունը, ջերմություն, արև, ինչ ենք իրար շնորհավորում, մարտի 1 ենք շնորհավորել, որ հիմա մարտի 8 ա գալու, էլի կշնորհավորենք, էլի ինչքան կեղծ եք դուք, տեսեք ինչքան կեղծ եք, դուք բոլորդ իրար մարտի 8 եք շնորհավորելու, այն բացիկներն եք ուղարկում ինտերնետի մեջ առանց հասկանալու, որ դա փողը հարստացնում եք այն մյուսներին, հերիք ա ուղարկեք, ինձ մոտ դասարեն եղան այնքան ա լցվել, ես մաքրում եմ արդեն, մի արեք, ես բոլորիս հետ շատ շնորհակալ եմ։ Լուսինը գտնում է Կույս համաստեղությունում, մանրակրկիտ տալիս ամեն ինչի ուսումնասիրում։ Խորհրդանիշը աղավնին է և թիթեռը։ Երկինքը տանող աստիճան, որպեսզի լուսնային ճանապարհի ամենաբարձր կետն ա սա համարվում։ Հոգու և մարմնի հավասարակշռվածության օրը, եթե մարդ կորցնում է իր հոգու մաքրությունը, աղավնու մաքրությունը ընկնում է ցած, ցանկությունների անդունդը, ապա նա ստանում է միայն հոգեկան տառապանք։ Շարբելն է այսօր, ես խնդրում եմ Սուրբ Շարբելի Տիրոջ զորությանը, որը Շարբելի վրա է անցել, որպեսզի բժշկի բոլոր մեր հիվանդներին, այն վիրավորներին, ովքեր որ եղել են, բոլոր, բոլոր, փոքրից մեծ, բոլոր հիվանդները թող առողջանան, բոլոր ընտանիքներին հաջողություն, հաջողություն, առողջություն, լուսավորություն ընկնի։ Խղճի խայթը կեղտի և կատարելության զգացում է իր ներսում, մաքրվեք։